Բազմաթիվ խոշոր ընկերություններ Հայաստանում աուդիտ են անցկացրել, բայց որևէ դեպքում իրական պատկերն առանձնապես չեն ներկայացրել։ ՍԴՀԿ ատենապետ Նարեկ Գալստյանը մեծ հույսեր չունի, թե մեր էներգետիկ կառույցում նախատեսվող ստուգումը նշանակալի բացահայտումներ կանի։ Մի շարք հարցեր արդեն իսկ բաց են մնացել։ Եթե հետը գնում էր բանկրոտացման գործընթացի կամ սննկացման էր գնում, այդ որտեղից են իրանք միլիոններով բարեգործություններ անում մարդկանց եւ այլն եւ այլն։ Այսինքն սա մի հատ հսկայական մուտք կոռուպցիոն հոտ ունեցող գործընթաց էր, որը փակվեց շատ արագ, այսպես սվաղվեց։ Հիմա սա մի կողմից, երկրորդ կողմից էլ այն որ հայտարարում էին, որ այդ շարժումը քաղաքական չի, չի կարող մեր երկրում որովհետև քաղաքական շարժում չլինել։ Այսինքն, ինչպես կարող է գնալ նախագահականի դիմաց եւ այդտեղ խնդիրը քաղաքական չլինի կամ փակել Բողոտայում խնդիրը քաղաքական չլինի։ Այդ երիտասարդները եւ մի քիչ շփոթել էին տերմինոլոգիան, ասելով որ չպետք է կուսակցականացված լինի ոչ թե քաղաքականացված, որտեղ ինքը իրականում քաղաքականացված շարժում էր, աննար է դա քաղաքական չներ։ Այն վարկյանին, երբ որ մտան ավելի այսպես կուսակցականացված տարեր, այսինքն այդ երիտասարդները գնացին օպերա ու ման եղավ, դրանից հետո այդ շարժման ամբողջ էներգետիկան մեծ հաշվով մարեց, էլի, այսինքն դրանից հետո, երբ որ ես մեկ անգամ գնացի, տեսա, որ այն նախկին էներգետիկան, այդ պայծառ երիտասարդությունը, այդ հրաշալի վիճակը, որ կար այնտեղ, ինչ որ տեղը փոխարինվել էր հականախախորհրդարանային այսպես վիճակով, որը բնականաբար շատ-շատերի համար կարող էր անընդունելի լինել արդեն կուսակցական կամ գաղափարական խնդիրների հիման վրա։